իրավաբաններն ամփոփում է անցնող շաբաթը։ Իրավական հարցերն ու խնդիրները մեր դիտանկյունից։ Հայաստանում արկայ հեղյության սերով պայմանավորված արհեստական ընդհատման լուրջ խնդիր։ Սա փաստում է 2011 թվականի ուսումնասիրությունը։ Խնդիրն այս տարիների ընթացքում չի փոխվել։ Բնականոն է համարվում 106 տղա 100 աղջիկա դիմաց հարաբերակցությունը։ 1991 թվականից սկսված Հայաստանում շեղվել է նորածինների հարաբերակցությունը։ 2012 թվականին ծնվել է 114 տղա 100 աղջիկա դիմաց։ Պետք է անպայման մի հատ տղա լինի, աղջիկ էլ տղա, երկու սերն է պարտադիր։ Հայ ընտանիքը ասում են տղեն, բայց կարավ չես գիտասաք, աղջիկը ավելի լավը կլնի, քան տղեն եսի։ Ձավակը ձավակ է, ինչպես կարելի է տարբերություն դնել, թող աղջիկներ ծնվեն։ Տղան պարտադիր պետք է լինի ընտանիքում, որտեղ հայ ընտանիքում տղան պետք է լինի, որ քրոջը տիրություն անի։ Արական սեռի նորածինների գերակշռության առումով Հայաստանն աշխարհում 3-րդ տեղում է Չինաստանից և Ադրբեջանից հետո։ Եթե Հայաստանում հղիության սեռով պայմանավորված արհեստական ընդհատումները շարունակվեն, մինչև 2060 թվականը Հայաստանը կկորցնի գրեթե 93,000 կին կամ ապագա մայր։ Իրավական շաբաթ։ Համաշխարհային իրավունքի պատմության մեջ կնոջ ցանկության փղիության արհեստական ընդհատումը թույլատրող առաջին օրենքը ընդունվել է 1920 թվականի Խորհրդային Միությունում։ Որոշ ժամանակ անց այն նորից արգելվել է, ապա կրկին թույլատրվել մինչև հղիության 12 շաբաթականը։ Այդ ժամանակից ի վեր հղիության արհեստական ընդհատումը աբորտը հանդիսացել է պտղաբերության վերահսկման հիմնական միջոց։ Հայաստանի առողջապահության նախարարությունը սեռով պայմանավորված արհեստական ընդհատման խնդիրը կարգավորելու համար օրենքի նոր նախագիծը մշակել։ Այն դեռևս շրջանառության մեջ չի դրվել, քննարկվում է շահագրգիռ անձանց հետ։ Մանրամասները Նունե Հովսեփյանի տեսանյութում։ Առաջարկվում է Հայաստանում արգելել բժիշկներին ծնողներին հայտնել ապագա երեխայի սեռը մինչև 30 շաբաթական դառնալը։ Դրա նպատակն է կանխարգելել սեռով պայմանավորված արհեստական ընդհատման երևույթը Հայաստանում։ Առողջապահության նախարարության հեղինակած օրենքի նախագիծը դեռևս շրջանառության մեջ չի դրվել։ Առաջիկայում ՄԱԿ-ի համապատասխան կառույցի հետ համատեղ շահագրգիռ անձի կաշխատեն արդյունավետ ուղիներ գտնել խնդրի կարգավորման համար։ Չի սխալվում նա, որ ոչինչ չի անում։ Միգուցե այս ամենաճիշտ տարբերակը չի, բայց որևէ տարբերակը սկսել այս հարցի դեմ պայքարել, որտեղ եթե մենք ոչինչ չանենք, մենք 40 տարի հետո չենք ունենա 100,000 մայր ապագա, հա։ Եթե մտադրությունը օրենք դառնա, ապա անհրաժեշտ է զգույշ իրականացնել գաղափարը, հակառակ դեպքում առկա կլինի կոռուպցիոն ռիսկ։ Կարծում եմ ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի հայաստանյան գրասենյակի գործադիր ներկայացուցիչ Գարիկ Հայրապետյանը։ Երեխայի սեռը մինչև 30 շաբաթականը չի մանալը չի խախտում ծնողների իրավունքները, հաշվի առնելով մեր երկրում սեռով պայմանավորված արհեստական ընդհատման արատավոր պրակտիկան և ազգային շահը, օրինագիծը իրավաչափ է։ Նման տեսակետ ունի փաստաբան Արփինե Եղիկյանը։ Եթե նույնիսկ ենթադրենք, որ ծնողների որևէ իրավունք խախտում է, այստեղ պետք է համեմատականի մեջ դնել երեխայի կյանքի իրավունքը և ծնողների երեխայի սեռը իմանալու իրավունքը։ Այս պարագայում իմ կարծիքով միանշանակ առաջնային նշանակություն ունի ծնվող երեխայի կյանքի իրավունքը։ Նույն կարծիքին է նաև Գարիկ Հայրապետյանը, եթե ծնողն ուզում է իմանալ ապագա երեխայի սեռը, ապա թող իմանա ոչ թե 14, այլ 30 շաբաթականից հետո, ինչ տարբերություն, եթե այլ նպատակ չունի։ Ընդամենը իմանալու ժամանակն է սահմանափակվում, բայց ոչ թե ընդհանրապես իմանալը։ Մյուս կողմից նախագծով դրամական պատասխանատվություն է սահմանվում 30 շաբաթականից շուտ երեխայի սեռը հայտնող բժշկին, ընդհուպ մինչև լիցենզիայի ձեռքում։ Սակայն որքանով կգործի այդ նորմը ու որքան թվով բժիշկներ կհամաձայնեն սահմանված ժամկետից շուտ երեխայի սեռը հայտնելու տարբերակով գումար աշխատել, դժվար է ասել։ Առողջապահության նախարարությունը խուսափեց օրինակցի վերաբերյալ կարծիք հայտնել իրավաբաններին։ Արդյոք նախագիծը կոռուպցիոն բարձր ռիսկեր չի պարունակում, պարզել է Արև Ավագյանը։ Ընտանիքում առաջին երեխան պետք է տղա լինի, կամ ես պարտադիր պետք է տղա ունենամ։ Ցավոք սրանք արտահայտություններ են, որոնք հաճախ դառնում են կյանքի նպատակ։ Թերևս հենց սա է պատճառը, որ սեռով պայմանավորված հղիության արհեստական ընդհատումները Հայաստանի Հանրապետությունում ահագնացող չափերի են հասնում։ Ըստ փաստաբան Մարատ Ատովմյանի, մենք կինոֆոնդի պահպանման լուրջ խնդիր ունենք։ Քանի որ կա միգրացիայի բավականին ասենք լուրջ հոսքեր մեր հանրապետությունից, մենք ժողովրդագրական շատ լուրջ խնդիրներ ունենք։ Առողջապահության նախարարությունը նոր նախագիծ է մշակել, ըստ որի ապագա ծնողներին կարգելվի իմանալ երեխայի սեռը մինչև 30 շաբաթականը։ Փաստաբանը կարծում է, նման օրենքը անհրաժեշտ է, սակայն պետք է հաշվի առնել բոլոր ռիսկերը։ Մենք այստեղ ունենք և կոռուպցիոն ռիսկերի հնարավորություն, հա, և որ ինչ-որ գումարի դիմաց այնուամենայնիվ կգտնվեն ինչ-որ բժիշկներ, որոնք կխախտեն օրենքը։ Ազգային ժողովի պատգամավոր Նաիրա Զորաբյանը դեմ է առաջարկվող նախագծին, վստահ է, նախատեսվող օրենքը Հայաստանի Հանրապետությունում կբարձրացնի կոռուպցիոն ռիսկերը։ Եթե մենք բերելու
ենք, դա օրենքի դաշտ, որ բժիշկին օրենքով արգելվելու է պետք սերը ասել, ապա վստահ եղեք, որ գները սերը իմանալու համար տասնապատկվելու, եթե ոչ հարյուրապատկվելու, որտեղ բժիշկը ասել է, ես օրենքով իրավունք չունեմ ասելու, եւ նրան չհակերտավոր շահագրգռելու համար այդ գինը բարձանալու է։ Պատգամավորի կարծիքով մեր իրականության մեջ օրենքը չի գործելու, որպես խնդրի լուծման արդյունավետ տարբերակ առաջարկում է մենթալիտետի փոփոխությունը։ Հանրային գիտակցության մեջ սերմանվի, որ դա մարդասպանություն է, որ կինը, որը կգնա այդ քայլի, կանի արհեստական ուրեմն հղիության ընդհատում միայն նրա համար, որ աղջիկ երեխա է, նա մարդասպան է։ Այս տեսակետի հետ համամիտ է նաև Մարա Տատովմյանը, նա երեք աղջիկների հայր է, թեև տղա ունենալու մասին միշտ էլ մտածել է, հիմա էլ այդ մտքի չի հրաժարվում, բայց կարևորը դա չէ։ Երեխան երեխա է, անկախ նրանից, թե տղա է, թե ոչ, իմն է, իմ հպարտությունն է, իմ ուրախությունն է, իմ ապագան է։ Ըստ նրա, յուրաքանչյուր ծնողի առաջնային նպատակը պետք է լինի առողջ ու երջանիկ բալիկներ լույս աշխարհ բերելը։ Ահա այն ինչ ամասնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար։ Իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։